քեզ չեն սիրում ու չեն գա քո հետևից։ Վստահ եմ, որ իրանցից գոնե մեկը տեսել ա ոնց եմ քեզ առևանգում, բայց իրանք չեն գալու քո հետ։ Բայց դու ընդհանրապես ասա ես ինձ բերես, դու ինչ ես ուզում անես իմ հետ։ Պատճառներ շատ կան, ինչ եմ ես քեզ ստե բերել։ Առաջի պատճառն այն ա, որ դու քո YouTube-ի ալիքը պետք ա տաս ինձ։ Այսինքն YouTube-ի ալիքը տամ քեզ։ Մի րոպե, ինչ ես խոսում, Գրիֆեր։ Հա, հա, դու ճիշտ հասկացար։ YouTube-յանը ալիքը հենց հիմա տալիս ես ինձ ու ես քեզ չեմ սպանում, կամ էլ սպանում եմ քեզ ու տենց եմ վերցնում ալիքը։ Ինչ ես խոսում, ոնց կարա տենց բան, ես չեմ տալու ես քեզ իմ YouTube-յան ալիքը, վերջ, Գրիֆեր, թող ինձ հանգիստ։ Հաստատ։ Նորմզոնե, մենք քեզ կօգնենք։ Դուք որտեղից եկաք։ Բացեր, ինչ լավ ա եկաք, ինձ ուզում ա սպանի Գրիֆերը, ուզում ա ինձ սպանի, գյուղցիներ, օգնեք։ Նորմզոնե, հանգստացի, մենք քեզ կօգնենք։ Ոնց պետք ա օգնեք դուք իրան, հլը եկեք ստե ասեմ։ Էս ինչ անում, կրակում ա անդադ։ Հե, դե նայ հիմա ստե։ Ինչ արեցիր, Գրիֆեր ու գյուղացիները, հարևան գյուղացին, քիմիկոս գյուղացի ու անգործ գյուղացի, լսում եք ինձ։ Գյուղացիները չեն լսում ինձ, որ սպանեց, սպանեցիր։ Հա, սպանեցի, գիտես, ես մենակ պայթացնել եմ կարողանում։ Ես սաղիդ կսպանեմ։ Րոպե, շորտի շկալյան, ինձ տրս միշտ մատիկ աս, ճիշտ է, մատիկ աս, մի րոպե, սպասեք։ Ես հիմա գնում եմ, դու ունես 5 ժամ ժամանակ, երեկոյան ես կվերադառնամ։ Կասես դու ինձ պատասխանը, տեղավ, սրանց էլ թողում եմ ստե, վայելի։ Լավ, լավ, գնա, ես կմտածեմ, կասեմ քեզ պատասխանը, գնա։ Գնաց, գնաց, շատ հեռու գյուղացիները մեղք են, ժոր գյուղացիները եկան, որ ինձ փրկեն, տենում եք, ու իրանք չհասցրեցին, ես իրանց վրեժը պետք ա լուծեմ, բայց ոնց, ոնց, մի տարբերակ ա, մատի կամ երկաթը, որ ինքը մոռացել է ինվենտարից վերցնի, ես հիմա սրանով էսի կփորձեմ քանդել ու կլեից պոկվել, հələ տեսնենք ինչ-որ բան կստացվի, թե չէ, ու ես կարողանում եմ հենց հիմա կլեից պոկվել ու ժոր չեմ արել։ Ես հիմա կարող եմ ուղղակի փախնեմ, չնայած չէ, փախնեմ, ես տենց էս գյուղացիների վրեժը չեմ լուծի, երկրորդ ինքը հաստատ կգա մեր գյուղ ու ինքը ինձ կսպանի միանգամից։ Պատկերացնում եք, ժոր ինքը միանգամից ինձ կսպանի առանց ինչ-որ բան ասելու։ Հիմա պետք է մտածել, հասկանալ, ոնց կարանք հիմա ինչ-որ բան անենք։ Եթե ես ունեմ 5 ժամ ժամանակ, կարելի է ստե փայտ քանդել, քար, երկաթ, չնայած չէ, շատ երկար ու դժվար գործընթաց է, ես մինչև այդ ամեն ինչը անեմ, ինքը նախ հետ կգա, երկրորդ ես իրան տենց չեմ հաղթի։ Մի րոպե, գյուղացիները եթե եկել են ինձ օգնելու, հնարավոր որ իրենց մոտ զենք կամ թուր լինի, չէ՞, ժողովուրդ, ինձ թվում է ճիշտ եմ, արժի մի հատ նայել, լեք։ Ես եկա ու եկավ ժամանակը ընտրելու տարբերակը, առաջին թե երկրորդ տարբերակն ես դու ընտրում։ Մի հատ էլ կհիշացնես տարբերակները, Գրիֆեր։ Առաջի տարբերակը այն է, որ դու քո կամքով քո YouTube-յան ալիքը տալիս ես ինձ ու գնում ես հանգիստ շարունակում ես ապրես։ Երկրորդ տարբերակը՝ ես քեզ հիմա սպանում եմ ու վերցնում YouTube-յանը ալիքը ինձ, մնացած ամեն ինչի հետ արդեն դու կապ չես ունենա, որտեղ դու մահացած կլինես։ Մի հատ հարց տամ էլի, իմ YouTube-յան ալիքը քո ինչին ա պետք, ինչ ես անում իմ YouTube-յան ալիքում։ Դա արդեն կանեմ այն ժամանակ, կամ կտեսնես, կամ չես տեսնի, էլի, вообще, ո՞րն ես ընտրում։ Ես ընտրում եմ երրորդ տարբերակը, Գրիֆեր։ Երրորդ տարբերակ չկա, այդ ո՞րն ա։ Երրորդ տարբերակը այս ա, Գրիֆեր, մի հատ հաղթում ենք, էսի շուտ ստեից հելնում ենք ու այս էս։ Հանգստացի, ես ավելի ուժեղ եմ, չես հաղթի։ Գալիս ենք էս կողմ ու գալիս ենք։ Դե, Գրիֆեր, տեղից չշարժվես, ես քեզ տեղում հենց հիմա կսպանեմ։ Հիմա լսի քեզ ինչ եմ ասում, Գրիֆեր, ճիշտ է, դու իմ գյուղացիներին ես սպանել, դու ուզում էիր ինձ սպանել, իմ YouTube-յան ալիքը վերցնել, բայց քո մոտ ոչ մի բան չստացվեց, որովհետև դու շատ հիմար ես, ով ա բերում գերին թողում անտառի մեջ ու գնում 5 ժամ հետո գալի, հեն, Գրիֆեր, ես քեզ հենց հիմա տեղում սպանելու եմ, եղավ։ Չէ, էլի, մի սպանի։ Չէ, չէ, ես քեզ սպանելու եմ, որ երկրորդ անգամ սենց բան դու չանես, եղավ։ Խնդրում եմ, սպանես, ինձ պետք չի քո YouTube-յան ալիքը, կներեք ինձ։ Չէ, ես քեզ պետք ա մեկ հատ սպանեմ, կանգնի, տեսես, կրակում ինձ վրեն, վերջ, Գրիֆերը էլ մեռել չի, ես պատժեցի իրան, ինձ։